Ողջույն սիրելի ֆուտբոլասերներ, մարտ ամիսը գարնան ամիս է, բայց մեզ մարտի 27-ին սպասվում է ամառային շոգ եղանակ, որովհետև տեղի է ունենալու ֆինալիսիման։ Շատերիդ համար ծանոթ, շատերիդ համար անծանոթ մի բառ։ Եվ վերջի վերջո, ի՞նչ է նշանակում այդ ֆինալիսիմա ասվածը։ Մինչ իմանանք, չես մոռանում լայքել և բաժանորդագրվել ալիքին։ Գնացինք նայելու։ Մարտի 27-ին ֆուտբոլային աշխարհում սպասվում է մեծ իրադարձություն՝ ֆինալիսիման։ Բայց ի՞նչ է իրենից ներկայացնում ֆինալիսիման։ Ֆինալիսիման հատուկ հանդիպում է, որտեղ միմյանց դեմ խաղում են Եվրոպայի և Հարավային Ամերիկայի չեմպիոն հավաքականները։ Այսինքն, Եվրոպայի առաջնության հաղթողը հանդիպում է Հարավային Ամերիկայի առաջնության հաղթողին, նույն ինքը Կոպա Ամերիկայի։ Սա պարզապես մեկ խաղ չէ, սա երկու մայրցամաքների ֆուտբոլային պայքար է։ Այս անգամ միմյանց դեմ կկանգնեն Իսպանիայի և Արգենտինայի հավաքականները։ Եվրոպական կարգապահ ու արագ ֆուտբոլը ընդդեմ հարավամերիկյան կրքոտ և ստեղծագործ խաղի։ Մենք չենք մոռանում նախորդ ֆինալիսիման, երբ Արգենտինայի հավաքականը վստահ հաղթեց Իտալիային և բարձրացրեց գավաթը։ Իսկ հիմա գալիս է նոր մարտը, նոր պատմություն, նոր հաղթող։ Մարտի 27-ին աշխարհը նորից կտեսնի մեծ պայքար։ Եվ նորից նույն հարցը՝ Եվրոպա, թե՞ Հարավային Ամերիկա։